Պարոն Կոնջորյան, հարկավ նման մարդ գոյություն չունի, որ ամեն ինչ իմանա, մանավանդ եթե խոսքը բերում է պարզ տեղեկատվության։ Բայց կա մի պարզ ճշմարտություն։ Եթե որևէ ձեռնարկություն աշխատում է վնասով, ինչ որ մեկը պետք է այդ վնասը փակի։ Դա կամ պետք է արտաքին պարտք ներգրավես, կամ բաժնետերը պետք է գումար հատկացնի։ Ու եթե պարտք կամ պետք է բաժնետերը վնաս հատկացնի, կամ պարտք վերցնես։ Բաժնետերը Հայփոստի, սիրելի հայրենակիցներ, պետությունն է։ Պետությունն է։ Հիմա հարցը ինչի տվեցինք, ինչի էս ամեն ինչը սկսեց։ Չէ՞, ակնհայտ է, հանրային հնչեղություն ունեցող մարդ ձեզ հարց են տալի, դուք ձեր պատասխանի մարտավարությունն ինչ էր։ Նասածներն ավելի շատ են աշխատել եւ ընդհանրապես բյուջեից փող չի ստանում, ինչ եք ուզում։ Բայց հաշվի առնելով այն պարզ հանգամանքը, որ փակ բաժնետիրական ընկերության Հայփոստի բաժնետերը Հայաստանի Հանրապետությունն է, հանրությունն է ֆինանսական հետևանքների կրողը, թե հաջողությունների եւ թե ձախողումների։ Ընկերությունը կես միլիարդի վնաս է ունեցել, անցյալ տարի ավելի շատ է ունեցել, մի տարի առաջ մի փոքր հաջողություն է ունեցել, հետո ավելի մեծ վնաս է ունեցել, եւ ահա վնասով աշխատող ընկերության ղեկավարը ստանում է ավելի շատ փող, քան երկրի նախագահն եւ վարչապետը միասին վերցրած։ Գումարը, որը հանրությունը, ժողովուրդը վճարում է այդ ընկերությանը եւ այդ պաշտոնյային, ավելի շատ է, քան հանրությունը վճարում է երկրի նախագահի եւ վարչապետին։ Միթե դա հարցեր չի առաջացնում։ Իհարկե առաջացնում է։ Ինչքան էր վճարում մասնավոր կառավարողը, հեչ կարևոր չի։ Հանրության վրա ինչքանը գումար է նստում։ Լավ, պարոն Կոնջորյան, դուք հայտնի եք նրանով, որ որոշակի գեղեցիկ արտահայտություններ եք մտցնում ազգային ժողով։ Արտահայտություններից մեկը, հիշում եք, քաղաքական հայդուկ նորել դինոզավր ասեցիք, այսինքն մարդ, մարդիկ, քաղաքական ուժ, ովքեր այսենց հետևողականորեն նույն գաղափարախոսությանը հետամուտ են լինում։ Դրան ի պատասխան մի ուրիշ տերմին էլ ես եմ մտցրել, քաղաքական քամելեոն։ Քամելեոն, այսինքն մի կենդանի, ով շատ ճկուն փոփոխվում է արտաքին իրավիճակի փոփոխությունների լույսի ներքո։ Եվ հիմա հարց է, ավելի լավ է լինել քաղաքական քամելեոն, թե քաղաքական հայդուկ։ Քամին որտեղից փչի, այդ գույնը ընդունես։ Իմ գործընկերները նշեցին, թե դուք քաղաքական ինչ ճանապարհ եք անցել, ձեր որոշելիքն է։ Դա է ձեր արժեքային համակարգը։ Բայց դրանով հանդերձ դա ձեզ իրավունք չի տալի մյուսներին պիտակավորել։ Այո, փոփոխությունը անհրաժեշտ է։ Եթե փոփոխություն չլինի, չի լինի առաջընթաց։ Բայց շատ հետաքրքիր է, որ փոփոխությունների քամին բռնում են այն դեպքում, եթե դա բխում է սեփական շահից։ Նույնը վերաբերում է նաև ձեր քաղաքական ուժին։ Ասում ենք, սենց եղավ, դե մենք սխալվել ենք։ Մենք սենց էինք մտածում։ Մենք մտածում էինք ինչպես դաշնակցականներ, չէ, ինչպես դաշնակցականներ չէիք մտածում եւ ոչ էլ գործում էիք։ Որովհետեւ այն վնասը, որը դուք բերեցիք, որևէ մեկը ուրիշ չի բերել։ Եվ հիմա, քանի որ հարց ու պատասխանի ընթացքում ժամանակ չեղավ պատասխանելու, այդ հարցին արծարծելու, ես սենց խոսեմ, ակնկալելով, որ ինչ որ մի բանով կանդրադառնաք նաև իմ այս ասածին։ Դուք ասում եք, մենք գիտակցել ենք մեր սխալը։ Ոմանք ձեր կուսակցությունից ասում են, մենք նաև մեղայական ենք եկել։ Ես հիմա ուզեմ հասկանամ, երբ եք մեղայական եկել։ Քանի անգամ ա Նիկոլ Փաշինյանն ասել, ես պատասխանատու եմ, բայց արդյոք ես մեղավոր եմ։ Ես ուզում էի, ասել է, ասել է։ Ես փորձում էի մեղադրական եզրակացություն գրել, չկարողացա, միգուցե ինձ օգնեք։ Այդ էլ մի ուրիշ արտահայտություն, տեղ բառերը կարող եմ մի քիչ խառնեմ, բայց իմաստը դա էր։ Այսինքն դուք ինչ եք ասում։ Ասում եք, հա, մեղավորներ պատասխանատու են, բայց կան մեղավորներ։ Ովքեր են այդ մեղավորները։ Դե իհարկե նախկիններն են ձեր տրամաբանությամբ։ Բայց հիմա որ դուք ասում եք, մենք մեր սխալը գիտակցեցինք, դուք էլ ձեր սխալը գիտակցեք, Մեր ոչ մի սխալ այդ հետևանքը չի ունեցել, եւ ինչը որ մենք ընդունել ենք, որ սխալ ենք արել, անկեղծ ընդունել ենք, այլ ոչ թե ասել ենք, գիտես ինչ կա, պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք։ Եւ այդ նույնը հիմա կապեմ խաղաղության հետ, ասում եք առաջի անգամ ժողովուրդը ընտրություն կատարեց խաղաղ պայմաններում։ Ո՞րն է խաղաղ պայմանները, որ թշնամին քո տարածքում է գտնվում։ Այդ Գորիսում բուն դրած ադրբեջանցիները չսովածացան դեռ, հիշում եք ձեր շտաբի պետն ինչ էր ասում։ Հեսա ասում է, կսովածանան կգնան տուն։ Ջերմուկում, ներողություն եմ խնդրում, Ջերմուկում ասում էր, հեսա կսովածանան կգնան տուն։ Որ դեպքում է խաղաղություն, եթե թշնամին նման լկտի ձևով միջամտում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, պարտադրում է, որ մենք փոխենք մեր սահմանադրությունը։ Խաղաղությունը եւ անդորրը տարբեր բաներ են։ 100-ամյա պատերազմը, որ եղել է Անգլիայի եւ Ֆրանսիայի միջեւ, ու չի նշանակում ամեն առավոտ անգլիացիները եւ ֆրանսիացիները ռեժիմով գնացել են, կռվել են իրար հետ։ Եղել են մարտական գործողություններ եւ եղել է անդորրի ժամանակաշրջան։ Մենք անդորրի ժամանակաշրջանի, դադարի ժամանակաշրջանի մեջ ենք, բայց սա խաղաղություն չի։ Խաղաղություն կարող է հաստատվել միայն եթե կողմերի կենսական շահերը եւ իրավունքները պաշտպանված են։ Կենսական շահերը։ Իսկ Ադրբեջանը անընդհատ մղում է դեպի եզր, անընդհատ իր պայմանները ավելացնում է, ավելացնում եւ ավելացնում։ TRIPP-ի մասին խոսեց ձեր կուսակիցը, ձեր կարծեմ պարոն Աղաջանյանն էր։ Հիմա ակնհայտ է, չէ՞, TRIPP-ը ինչպես տեղի ունեցավ, ինչին 95 թվականին ապրիլ-մայիս ամիսին ադրբեջանցիները ռմբակոծում, ինչու Մարկո Ռուբիոն հայտարարեց, որ պետք է քայլեր են ձեռնարկում, որ Հայաստանի նկատմամբ ներխուժումը դադարեցնենք, կանխենք։ Հետո բացառապես վերջերս, երևի մի շաբաթ առաջ, Al Monitor-ի վստահ եմ հոդվածը կարդացել եք, երկու անանուն աղբյուր ինչ են ասել, այդ ինչպես բացվեց TRIPP-ը։ Եվ դա դուք կոչում եք խաղաղություն։ Եվ դա դուք կոչում եք խաղաղություն առանց կոնսպիրոլոգիայի։ Կրկնում եմ, խաղաղություն կլինի մի դեպքում, եթե բոլոր հարցերը, որոնք կան կողմերի միջև, լուծվեն այնպես, որ բոլորի կենսական շահերը պաշտպանվեն։ Այն, ինչ դրված է սեղանին, որը դեռ նախաստորագրված է ընդամենը, այն պահանջները, որը Ադրբեջանը ներկայացնում է, մեր կենսական շահերին հակասում են։ Այլ խնդիր է, որ դուք պատերազմի սպառնալիքով ժողովրդին վախեցրեցիք եւ զրկեցիք ազատ կամքով, ազատ ընտրությունների մասնակցել։ Ադրբեջանը եւ դուք կառավարությունները ժողովրդին բերեցիք մի վիճակի, որ վախի պայմաններում չկարողացան ճիշտ կողմնորոշվել։ Չքվեարկեք, այսքան էլ ճիշտ, չքվեարկեք այս մի ուժին, այլապես կլինի պատերազմ։ Դա նշանակում է ընտրության իրավունքի սահմանափակում։ Սան էլ գումարենք փառապանծ ուժային կառույցների գործողությունները։ Ինչևէ, տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետությունը, սիրելի հայրենակիցներ, խաղաղ պայմաններում չի ապրում։ Եվ եթե մենք այս իրականությունը փորձում ենք չտեսնելու տալ, վարում ենք ջայլամի քաղաքականություն, ամեն հաջորդ օրը ավելի ծանր մարտահրավերներ է մեզ բերում, քան թե յուրաքանչյուր նախորդ օր։ Պետք է առերեսվենք ճշմարտության հետ, ճիշտ գնահատենք իրականությունը, որպեսզի այդ իրականությանը հարիր լուծումներ գտնենք։